Թոմաս Պետանում կայացավ տարվա լավագույն ուսուցիչ մրցույթի երկրորդ մարզային փուլը։ Մրցույթն իրականացվում է 3 փուլով՝ դպրոցական, մարզային ու հանրապետական։ Սեպտեմբեր մարտ ամիսներին իրականացվում է դպրոցական փուլը, որտեղ դպրոցների տնօրինության կողմից ստեղծված հանձնաժողովը ընտրում է լավագույն թեկնածուին, ով և հնարավորություն ունի ներկանալ երկրորդ փուլին։ Կլոր սեղան հանդիպում քննարկմանը հանրապետական փուլի լավագույն ուսուցիչ մրցույթի թեկնածուները ներկայացրին իրենց տեսակետները հանրակրթության ուսումնական գործունեության ընթացքում հիմնախնդիրների վերաբերյալ։ Այս հանդիպմանը հաջորդեն նաև դասալսումներ, կկազմակերպվեն վարպետության դասեր, կանցկացվեն բաց դասեր, և որի արդյունքում հանձնաժողովի կողմից կընտրվի լավագույնը, և մինչև մայիսի 30-ը կներկայացվի կրթության և գիտության նախարարություն։ 2016 թվականի լավագույն ուսուցիչ մրցույթի մարզային փուլին ունեցանք 24 թեկնածուներ, հետագայում արդեն գնահատող հանձնաժողովը կորոշի, թե մեր 24 թեկնածուներից ով է համարվում մարզային փուլի լավագույնը և կներկայացվի հանրապետական փուլին։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի մասնակիցների կողմից ակտիվություն է նկատվել մարզային փուլին մասնակցում են մարզի բոլոր համայնքներից և քաղաքային և գյուղական։ Այդ Աղաբաբյանը պատմություն առարկա է դասավանդում ներկայացվել է Վանաձորի Գեորգ Չաուշի անվան 24-րդ դպրոցի կողմից։ Լավագույն ուսուցիչ մրցույթին մասնակցում է առաջին անգամ, վստահ է անաչառությունը կպահպանվի, իսկ լավագույն ուսուցիչ լինելը կբարձրացնի ինչպես ինքնագնահատականը, այնպես էլ արժեքային համակարգի ձևավորում ստեղծելուն կնպաստի։ Սա մի հնարավորություն էր, որտեղ հանդիպեցինք բոլորս, նախ մեկս մյուսից ճանաչեցինք, և հետո իհարկե ընդհանուր կարծիք ձևավորվեց, և բանավոր տարբերակը ըստ ինձ շատ ճիշտ է, որը իրավունք է տալիս, թույլատություն է ընձեռում է հնարավորություն մասնագետներին բանավոր և ավելի կոմպակտ իրենց հարցերի պատասխանները կազմակերպել։ Լավագույն ուսուցիչը դա մեր բոլոր դպրոցների բոլոր ուսուցիչներն են, որոնք իրոք մեր կրթության և ինչու՞ չէ նաև հայրենիքի նվիրյալներն են։ Եվ ես անկեղծ ասեմ, դա կրկին ապացուցվեց, ցավով նշեմ մեր քարորի այս պատերազմի ժամանակահատվածում, որ մեր նոր երիտասարդ սերունդը հենց այդ դաստիարակած ուսուցիչների աշակերտներն են։ Անետ Կապետյան, Արենավաքյան, Մոլորակ։